Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Լիլիթ Գալստյան, համեցեք։ Սիրելի հայրենակիցներ, Տիկին Վարդապետյան, դատախազական համակարգի վստահության հիմնական աղբյուրը անկախությունն է։ Նախանձելի վստահությամբ ուղերձում նշում եք արձանագրված ձեռքբերումների և շոշափելի արդյունքների մասին, համոզումով, թե պայքարել եք հանուն հանրային բարիքի և օրենքի գերակայության։ Սա թղթի վրա, իսկ իրականում հայտարարված արժեքներն ու իրականությունը միմյանց հետ որևէ աղերս չունեն։ Դուք իհարկե փորձում եք վարչապետից անկախ գլխավոր դատախազի իմիջ ստեղծել, բայց հենց դուք եք ի սկզբանե կասկածի տակ դրել ձեր անկախությունը, ստանձնելով վարչապետի հանձնակատարի առաքելություն։ Դատեք ինքներդ։ Կարելի է արդյոք հավակնել ինքնուրույն քաղաքական կողմնակալությունի ձեռք գլխավոր դատախազի կերպարի և կառավարության նիստում դիմելով վարչապետին արտասանում եք մեծարգու վարչապետ, ես այդ գործով ձեզ զեկուցել եմ հակասահմանադրական արտահայտությունը։ Ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ գլխավոր դատախազի պաշտոնը զբաղեցնող անձից, ով վարչապետի խորհրդականի կարգավիճակում իրեն թույլ էր տալիս քննության գաղտնիության պահանջների կոպիտ խախտումով միջամտել հատկապես կարևոր գործերով քննիչների գործունեությանը, ընդհուպ խմբագրելով դատավարական փաստաթղթերը։ Ակնհայտ է, այսպիսի խոցելի մեկնարկային դիրքով հնարավոր չէ անաչառ և սկզբունքային դատախազ լինել։ Գուցե այս պատկերն ու տխուր հետևանքները չունենայինք, եթե գոնե ժողովրդավարության պատրանք ստեղծելու նկատառումով վարչապետի անմիջական խորհրդականը, որ դուք էիք, չառաջադրվեր գլխավոր դատախազի պաշտոնում։ Ավելի քան ակնհայտ է, որ ձեր նշանակումը հաշվարկված քայլ է, կառուցված ձեր քաղաքական կողմնակալության և թիմային շահերը սպասարկելու պատրաստակամության վրա, ինչը խանգարում է ձեզ գոնե մասամբ կանխել Հայաստանի հեղինակությունը վարկաբեկող բացահայտ քաղաքական հետապնդումները, կախյալ դատական համակարգը, ոստիկանության խոշտանգումներն ու բռնաճնշումները, կամայական ձերբակալությունները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ոտնահարված իրավունքները, վարչական ռեսուրսի ցինիկ չարաշահումը։ Սրանք բոլորը հանցակազմ նկարագրող սահմանումներ են, արձանագրված միջազգային վերջին զեկույցներում, որոնց համաձայն դատական համակարգի անկախությունը 7-ից 2.75 է գնահատվել, իսկ քրեական և քաղաքացիական գործընթացների անկախության ապահովումը հնարավոր 4-ից 1։ Դուք փորձում էիք դատական վիճակագրության ընտրանքային և հատվածական մեկնաբանությամբ արդյունավետ աշխատանքի պատրանք ստեղծել, սակայն այդ վիճակագրության մի զգալի հատված որևէ առնչություն չունի ձեր սահմանադրական ռեազորությունների և անմիջական գործառույթների հետ։ Իսկ ահա ձեր հաղորդման մեջ Արմեն Աշոտյանի գործով բացահայտ սուտ տեղեկությունների զետեղումը թույլ է տալիս բարձրաձայնել ձեր աշխատակազմի ոչ կոմպետենտության և քաղաքական կախվածության մասին։ Հուսամ, որ խմբագրել եք այդ հատվածը։ Ձեր սահմանադրական գերակա խնդիրներից մեկը երկրում ամենաթողության վերածված հարկադրանքի միջոցների օրինականության նկատմամբ հսկողության իրականացումն է։ Դարձյալ արձանագրենք, թե այս երկու օրը պտտվում է դահլիճում այս թիվը, այն խայտառակ փաստը, որ կալանավորվածների 50%-ից պակասն է հետագայում ձերբակալվում։ Գերծ նրաբեռնված բանտերում մարդիկ տարիներով իրենց դատական վճիռներին են սպասում։ Կալանավորման ֆետիշացումը, քաղաքացու ճակատագրին ու իրավունքը, մեր միջազգային պարտականությունները ձեզ չեն մտահոգում, Տիկին դատախազ։ Ակնհայտ է, քաղաքական իշխանության հենարանը ուժայիններն են, որոնք վերածվել են խաղաղ հավաքները բռնությամբ ճնշելու, երկրում վախի մթնոլորտ տարածելու բիրտ գործիքի։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները արդեն նախկինի պես լուրջ չեն խաղաղ հավաքների բռնությամբ ճնշելու, երկրում վախի մթնոլորտ տարածելու այս մթնոլորտին։ Արևմուտքից քարտ բլանշ ստացած իշխանություններին չի հանդուրժվում այլևս ավտորիտար ռեժիմներին բնորոշ ծավալուն բռնություններն ու ապօրինությունները։ Ոստիկանական ավտոմեքենայով տեղափոխվող Սամվել Վարդանյանի խոշտանգումը հիմք է տալիս հիմնավորապես կասկածելու, որ 90-ականների խայտառակ ավանդույթի ուժով իրավապահ համակարգում ձևավորվել են գաղտնի գործող պատժիչ բանդաներ։
Իշխող կուսակցության կողմից վարչական ռեսուրսի չարաշահումը աննախադեպ մասշտաբի է հասել, արձանագրում է Freedom House-ի զեկույցը, փաստելով ԿՊ-ի սկանդալային դրամահավաքը, իսկ դատախազությունը դեռ ուսումնասիրում է առանց քրեական գործառույցելու։ Ձեզ պետք է որ պետական շահամտտա հոգեր, միթե դուք խնդիր չեք տեսնում, որ 506 միլիոնի 90%-ը 1-2 միլիոն անոնց նվիրատվություններ են, որոնց մեծ մասը անտեղյակ է իր նվիրատվությունից, ցավոք դատախազության հետագա վարքագիծը խիստ կանխատեսելի է։ Տիկին Վարդապետյան, դուք բացառիկ գորովանք ունեք ԽՊԱ-ականների և ԽՊԱ-մերձների նկատմամբ։ Ալեն Սիմոնյանի քաղաքացու վրա թքելը ոչ էթիկայի հանձնաժողովի արժանացավ, ոչ էլ գործառուցվեց։ Սոցիալական և իրավական բարձրագույն պատասխանատվություն կրող ԱԺՆ նախագահի վարկը, այն էլ Թիկնազորի ներգրավմամբ, դուք որակեցիք սոսկ միջանձնային հարաբերություն։ Դժվար թե նույն գնահատականը հնչեցնեք, եթե որևէ մեկը նույն կերպ վարվել ձեր կամ ԽՊԱ-ական որևէ մեկի նկատմամբ։ Ես անկեղծորեն դա չէի ցանկանա, բայց նույնքան էլ չէի ցանկանա, որ դուք նպաստեիք Հայաստանում իրավունքի բռնաբարմանը։ Հայաստանի Հանրապետության դատարանը պարտադրում է ԽՊԱ-ական ԿՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանին զրպարտության համար ներողություն խնդրել TV5-ից, վճիռը չի իրականացվել։ Ձեզ բողոք է ներկայացված, դատախազությունը անգործ է։ Մեկ այլ դրվագ։ Առանց ուսումնասիրության դատախազությունը մերժում է վարույթ նախաձեռնել նույն Արթուր Հովանեսյանի նկատմամբ, ով բռնության հրապարակային սպառնալիք է հնչեցնում հանձնաժողովի նիստում։ Դատախազությունը ակնհայտորեն քաղաքականորեն կաշկանդված է կամ աֆիլիացված, իսկ գուցե դատարանի որոշումը արհամարելը կամ արդարադատության չիրականացումը ձեզ համար նորմալ է։ Պարոն Հովանեսյան, վարդ իրականացնող մարմինները շատ նախանձելի խանդաղատանք ունեն ձեր նկատմամբ։ Ձեր մասնակցությամբ թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեղադրանքով քրեական գործը հետագայում կարճվեց, այդպես էլ հանրությունը չիմացավ, թե ինչ հիմքով։ Մեկ այլ ԿՊ-յան մերձ դաշնակցությանը ցինիկաբար զրպարտող և առհասարակ զրպարտության և ստի մեջ վարպետացած Արման Բաբաջանյանն էլ է ներողություն խնդրելու դատարանի որոշում արհամարում։ Եվ ՀՀ անկարող դատախազության և նույննա բովանդակ 4-րդ նամակն է դատախազությունը շրջանառում, նույն բովանդակությամբ 2 տարի, սա ուղղակի ֆելետոնի ժանրից է, իսկ հետո դուք խոսում եք վստահությունից կամ հեղինակությունից, նկատի ունեմ կառույցը։ Ոստիկանների ագրեսիան ու սանձարձակությունները փաստագրված են, խոշտանգվել կամ բռնության են ենթարկվել անգամ ազգային ժողովի պատգամավորներ, այդ թվում կին։ Հանցակազմի բացակայության հիմնավորմամբ կարճվել է Եռաբլուրում ոստիկանության կողմից խոշտանգված զոհված զինվորների ծնողների գործը, ոչ մի դատապարտված ոստիկան։ Ոստիկանության անհամաչափ ուժի և խոշտանգումների փաստը տեղ է գտել ՊԴՊ-ի և Freedom House-ի զեկույցներում, բայց քաղաքական մեծամասնության գենդերազգայուն կանայք և նաև ժողովրդավար տղամարդիկ, ինչպես և դատախազությունը չեն տեսնում և լռում են։ Իդեպ Հայաստան, ինչպես նախկիների ժամանակ, այսօր էլ շարունակում է մնալ մասնակի ազատ երկրների շարքում։ Տիկին Վարդապետյան, դուք չեք արձագանքում նաև քաղաքական հետապնդումների զոհերի ձերբակալության այն բացահայտ դեպքերին, երբ մեղադրվողները ձեռնաշղթա են հագցվում մեղադրողներին, փռում ասֆալտին համապատասխան անձի երևի բանով հորդորով, կոպտերոն խախտելով ոստիկանության մասին օրենքը։ Անկարելի է համոզել, թե Աշոտյանը, Ասլանյանը, Մալյանը, Սաղաթելյանը, Սամսոնյանը քաղաքական հիմքով կալանավորված չեն։ Գուցե սրանք ձեր դատախազական բարձունքից մանրուքներ են թվում կամ լռելը հարմարավետ է օրվա իշխանության ճաշակով։ Բայց դուք մեր պետական շահերի հակասահմանադրական ընթացքն էլ չեք տեսնում։ Փաշինյանը որպես բարի կամքի դրսևորում թշնամուն է փոխանցում ռազմական գաղտնիք հանդիսացող, չգաղտնազերծվող ականապատ դաշտերի քարտեզը։ Պետք է որ իմանաք, թե ինչպես է որակվում թշնամուն գաղտնի տեղեկություններ փոխանցելը, պետական դավաճանություն։ Ասելիք կամ անելիք չունեք, տիկին դատախազ։ Այնինչ այսօր տեղի ունենում սահմանին, սկզբունքորեն հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, այն գործողություն է պետության տարածքային ամբողջականության դեմ։ Ինչ լիազորություններ ունեն վարչապետը և նրա անհատական իրավական ակտով ստեղծված ինչ-որ խորհրդատվական հանձնաժողով, սահմանադրության որ հոդվածով են հիմնավորված այդ հակապետական գործողությունները։
Տիկին Վարդապետյան, ես կդժվարանամ ձեզ ոչ կոմպետենտ համարել, բայց մի բանում հաստատ համոզված եմ։ Դուք ակնհայտորեն դատախազությունը ծառայեցնում եք քաղաքական իշխանությանը, ավելի կոնկրետ ռեժիմի պաշտպանության շահերին։ Նաև վստահաբար գիտակցում եք, գալու է ձեր կայացրած և հատկապես չկայացրած որոշումների համար պատասխան տալու ժամանակը։ Եվ վերջում, պարոն Արշակյան և մյուսներ, համաձայն եմ, այո, չի կարելի սուտ խոսել, այո, չի կարելի ձրագրող ծեծել, չի կարելի քաղաքացու վրա թքել, չի կարելի ճանապարհներ փակելով, արագացույց ջարդելով, դագաղներով իշխանության գալ, հետո ուրիշներին մեղադրել ճամփա փակելու մեջ։ Եվ Տիկին Մարիա Կարապետյան էլի մյուսներ, ընդդիմությանը ինչ-որ կայսրության հետ գործակցելու մեջ մեղադրելուց առաջ բացեք ձեր աչքերը և տեսեք անվեճ ստի ու աղետի մեջ թաղված ձեր կայսրությունը։ Արձիկ Մինասյան,